işleri, yaş işleri, artak ve ofkeli genç maslakitakan sarayçuları anılutsar, mıtazumen unenal, başpanvaç, hızır, hayreni. Այս հարթակը բոլորային ուսանողների, երիտասարդների հարթակն է, ովքեր ուզում են, որ իրենց երկրում լինի օրենք, լինի սոցիալական արդարություն, իր երկրի սահմանները լինի պաշտպանված։ Այս հարթակը բոլորային մտավորականների հարթակն է, ովքեր ուզում են այս երկրից վերջ դնել սատին, ապելությանը, պոպուլիզմին և դավաճանությանը։ Եվ վերջապես, այս հարթակում չկան հներ և նորեր, այս հարթակում չկան նախկիններ և նորեր, այս հարթակում չկան սևեր և սպիտակներ, այս հարթակում կա երագույն, այս հարթակը հայ ազգի հարթակն է։ Ուղերը, սիրելի արենակիցներ, երկրորդ հարցը, անընդհատ այդ հիստերիկ դավաճանը, ասում է, որ միրգում մարդիկ եկել են և վերցնում են ժողովրդի իշխանությունը, ժողովուրդ, դա ինքը ձեզ խաբում է, խաբել է ձեզ, որ ասել է 1 միլիոն վարչապետը, ժողովրդի իշխանություն, ազգային ժողովի բակը ձերն է, կառավարության դուրը ձերն է, ինքը ձեզ խաբել է, այսօր երբ որ ասում է ժողովուրդն է իշխանության, դրանով ուզում է ժողովրդին մաս դարձնել իր դավաճանությանը, ինքը ժողովրդի և ժողովրդի իշխանության հետ կապ չունի, Հայաստանում կա մեկ մարդու դիկտատուրա, որը մենք միասին ջարդելու ենք և վաճիճեցնենք։